Էլի ունենք հետաքրքիր հյուրեր, սիրելի հեռուստադիտողներ, ես ձեզ հավատացնում եմ, որ էլի շատ անմիջական ջերմ զրույց է ստացվելու մեր հյուրերի հետ։ Պլատֆորմ Դոկին, ճիշտ եմ ասում։ Այո։ Ճիշտ եմ ասում։ Ներկայացուցիչ։ Ես, չէ, ես չչասեմ, բայց ինչի համար ենք հավաքվել, հետո դու ներկայացնես։ Ախր դու ես որոշում, ինչ ես ասում։ Չէ, ես եմ որոշում։ Ես հիշում եմ, որ Ոսկե Ծիրանից մեզ հյուրեկան ասացին, նա մեր ամենալավ հյուրերին ձեզ կուղարկենք, ոնց որ թե մեր ամենալավ հյուրերից է ուղարկել են մեզ։ Այս տարի Ոսկե Ծիրանի Երևանյան պրեմիերաների շարքում ցուցադրվեց Սարին Հայրապետյանի «Տունս քաղցրա» ֆիլմը Արցախի մասին, որը ստեղծվել է մոտ 6 տարիների բարդ աշխատանքի արդյունքում։ Առաջիկայում, քանի դեռ հեղինակը Հայաստանում է, կազմակերպում են ցուցադրություններ եւ հանդիպումներ հեղինակի հետ, տաղավարում է հեղինակը եւ անդրադառնալու ենք այս հետաքրքիր մշակութային իրադարձությանը։ Ես հիմա մեր հյուրերին կներկայացնեմ պլատֆորմ Դոգի ներկայացուցիչ Արևիկ Ավանեսյան, ֆիլմի ռեժիսոր Սարին Հայրապետյան, ֆիլմի գլխավոր կերպարը Վրեժ Խաչատրյանը 15 տարեկան է։ Ողջույն, բարի լույս, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Վրեժ, սա քո առաջին դերն է։ Հա, ֆիլմում։ Այո։ Լավ ես խաղացել։ Ճիշտ ասած, չեմ խաղացել, փորձել եմ ավելի իմ առօրյան անեմ, ինչ Սարին ասում էր, փորձում էի կամերան չնկատեի, ճիշտ ասած սկզբից դժվար էր։ Բայց հետո սկսեցի հարմարվել, փորձում էի անել այն, ինչ իմ առօրյայում։ Կարողա շատ հարմարվես, հարմարվես դառնաս աշխարհահռչակ արտիստ։ Տեսնենք։ Չի գայթակղել քեզ այդ մասնագիտությունը դառնալու դերասան։ Ճիշտ ասած, մտածել եմ, բայց որոշել եմ, որ ոչ։ Չէ, այտենց հաստատ կոնկրետ չեմ որոշել։ Դե դեռ շուտ է, դեռ ժամանակ ունի մտածելու երկար բարակ։ Ինչի մասին է ֆիլմը։ Ֆիլմը վավերագրական ֆիլմ է, ուրեմն դերասանչուն շատ չի գար, հետ չի գար, ավելի Վրեժին Արորիա Գյանքի մասին էր։ Սկսեցինք 2018-ին եւ Գյանքը կնկարեին պատերազմի առաջ, պատերազմի ընթացքին եւ պատերազմի վերջ։ Եվ Վրեժի աչքերով Արցախի պատմությունը կարողացանք ցույց տալ։ Միջոպե, բայց ներիր, ֆիլմի նկարահանումները սկսել եք 2018 թվականին։ 2018-ին որտեղից գիտեիք, որ պատերազմը լինելու, որ չգիտեին։ Չգիտեին։ Իսկ ուղղակի դուք նկարում եք Արցախի երիտասարդի մասին ֆիլմ եւ այնպես ստացվեց, որ այսինքն 3 տարբեր ժամանակահատված նկարվեց՝ առաջ, պատերազմի ընթացք եւ հետո, հա։ Այո։ Հա։ Հետաքրքիր է, բայց այդպես էիք պլանավորել սկզբանը, թե չէ։ Անշուշտ չէ, ես ինձ համար հետաքրքրված էի, որ թիվ 1 Արցախի բազմությունը ասեմ, մանավանդ ես Ամերիկա գաբրիմ, հորտանանից եմ, Եվրոպայի մարդոց հետ շատ շփված եմ եւ գիտեմ, որ Արցախի մասին շատերը չէին գիտեր, ուրեմն կարևոր էր, որ բազմությունը այդ ձևով բադմենք, եւ 2008-ին մեծ հարսանիք մի եղած էր Արցախում։ Ուրեմն ուզեցի այդ մեծ հարսանիքի երեխեքին 10 տարի հետ 2018-ին երթամ եւ այդ երեխեքին ծանոթանամ եւ իրենց աչքերով Արցախը տեսնեմ։ Ուրեմն այդ ժամանակ 30 դարբեր ընտանիքներ ծանոթացա եւ Վրեժենք մեկ ընտանիքներ եմ մեկնային։ Ուրեմն այդպես սկսավ միտքը եւ անշուշտ 2020-ը եղավ, 22 եւ այդպես էլ շարունակեցին։ Դրա համար 6 տարի տևեց փաստորեն։ Եվ 6 տարի տևեց։ Բայց հետաքրքիր է, որն է Արցախցի պատանու Արորյան։ Ինչով է առանձնահատուկ։ Արորյանը ասենց է, ինչ ենք անում մենք Արցախում։ Ինչ եք անում գյուղի գործերով։ Ոնց որ Արցախցին ապրում է, էլի։ Դասի։ Բայց դպրոց, գյուղի գործ, օկտենացիների խաղալ, ընկերների հետ գետում լողալ, գետում լողալ։ Հետաքրքիր է։ Ես էլ մտքերով գնացի իմ մարդ։ Ես կուզեմ իմանալ, Վրեժ, ինչ որ բան փոխվել է այս ֆիլմից հետո քո մոտ։ Ճիշտ ասած, հա, որ սկզբում ֆիլմ չգիտեի, որ ասենց հանելու, որ ֆիլմը կարող է ասենց եթեր տան, բան։ Հետո որ ֆիլմը տեսա, ճիշտ ասած մի քիչ դժվար էր։ Հիշեցի այն տարիները, որոնք անցել էր։ Եվ այտենց փոխվեցի, սա հիշեցի։ Հիմա ապրում ես Երևանում։ Հա, Երևանում եմ ապրում։ Մեծ է տարբերությունը քո առօրյայի։ Հա։ Առաջ ավելի շատ էի շփվում ընկերներիս հետ, հիմա նոր շրջապատա։ Իսկ Արցախցի քո հին ընկերների հետ չկա կապ, չեք շփվում այստեղ։ Կա։
Կամ։ Հա։ Իսկ դեպենականաբար քո ընկերներին կարոտում ես, բայց այստեղ ինտեգրվելու խնդիր կա, նոր ընկերներ ունենալու, նոր ընկերներ ձեռք բերել։ Հա, նոր ընկերներ ունեմ, դպրոցում Ղարաբաղցի ընկերներ եմ ձեռք բերել։ Միայն Ղարաբաղցի։ Հա, եւ Հայաստանցի եւ Ղարաբաղցի, ուղղակի այդ Ղարաբաղցիների հետ շփումս ավելի եմ շատ պահում, որպեսզի կարողանամ էլի ուզած ձևի շփվել։ Հա։ Ավելի հանգիստ։ Ինչ հետաքրքիր է, որովհետև երբ մենք այս ամբողջ ճանապարհը անցանք, երեխաների հետ շփումը շատ ավելի քիչ եղավ, այսինքն նրանցից լսելու ինչ են ապրել։ Գուցե իրենք, չգիտեմ, իրենց զգացողությունները չեն կարողանում այնպես վերարտադրել, ինչպես մեծերը կանեն, կամ գուցե կարողանում են ավելի ուժեղ լինելու հնարավորություն կա երևի թե այդ ուժի հիման վրա հաղթահարելու, որովհետև շատ մեծեր չեն հաղթահարում։ Ապրում են, շարունակում են ապրել, բայց չեն հաղթահարում այդ ցավը։ Հետաքրքիր է սկսել ֆիլմը, հետո արդեն այդ ընտանիքը վրեժի տեսնի այդ պատերազմը։ Դե բնականաբար հարաբերությունները կունեցել, շփվել եք, ֆիլմ եք նկարել։ Ինչ էին ասում ծնողները, ընտանիքի անդամները, մեծերը, ովքեր այլ աչքով են նայում այդ ամենին։ Ճիշտն ասած, ես ինձ համար մանավանդ այս ֆիլմը շատ կարևոր էր, որ երեխեքին հետ մնամ եւ իրենց ցայնը լսեմ, իրենց միտքերը լսեմ, իրենց emotion-ները լսեմ, դպավորությունները։ Անշուշտ երեխեքը շրջապատված են իրենց տատիկով, մաման, բաբան եւ իրենք իրենքալ իրենց կյանքը ապրած են եւ Արցախի պատերազմները անցած են, 90-ի պատերազմն նույնպես։ Ուրեմն կգարձեմ, որ ինձ համար շատ կարևոր էր ֆիլմի մեջ focus-ս լա երեխեքը եւ իրենց իրենց perspective-ը, իրենց դեսանգյունը պատերազմի մասին եւ ոչ միայն պատերազմի, այլ իրենց հողի մասին, իրենց դունի մասին, իրենց համար դունը ինչ է, ուր է։ Այո, վրեժին մաման, բաբան, դադիկը շատ մեծ սիրտով ինձ ընդունեցին եւ հետերնին երկար տարիներ գերթայի գուկայի։ Ուրեմն եւ ֆիլմի մեջ ա կնկատես, որ իրենք միշտ background-ի մեջ իրենց խոսակցությունները կլսես, որովհետեւ վերջավորչան context գուզես, պիտի հասկանաս ինչ կլագոր եւ մեծերն են, որ ավելի ադ մեզի context-ը գուդանգոր, բայց background յետևը, որտեղ միշտ մեր spotlight-ը երեխեքի վրա է։ Ինչ կարող է տալ այս ֆիլմը։ Ես չգիտեմ ինքը առիթ կունենա, բացի Ոսկե ծիրանից այդտեղ ցուցադրվելու, հնարավորն է փորձել, թե աշխարհով մեկ այս վիճակն է եւ շատ տարբեր երկրներում երեխաները տեսնում են իրականությունը, ինչ որ տեսել են մերոնք։ Այո։ Ու ես չգիտեմ բարեբախտաբար թե ցավոք համացանցը տալիս է հնարավորություն մեզ էլ, հա, տեսնելու եւ այսօր արդեն հերոստատեսությունը չի կարող ֆիլտրել ինչ տալ, ինչ չտալ, որովհետեւ մեկ ակնհայտ տեսնում ենք ինչ է կատարվում աշխարհով մեկ։ Ֆիլմը ինչ ճանապարհ է կուզում որ անցնի ու ի վերջո ինչ առաքելություն պիտի ունենա այս ֆիլմը։ Ուրեմն ֆիլմը բան է, international co-production է, որ մեջը ամերիկյան, ֆրանսական, իրլանդական եւ հորդանանյան mix-ը, co-production-ը։ Ուրեմն անգլիո մեջ ցուցադրվեցավ Sheffield Festival-ին, Dogfest, հետո հորդանանի մեջ ցուցադրվեցավ եւ մի քանի prize մրցանակարա։ Հիմա Golden Apricot-ի մեջ ենք, իսկ ասկեյեց կպիտի փորձենք ֆեստիվալներում մեջ, որ ոչ որ ֆեստիվալ կարողանանք ցույց տալ։ Հետո Կալդարի Ամերիկայի մեջ Public Television PBS-ի վրա պիտի լա։ Եվ Եվրոպայի մեջ Arte France եւ Arte Germany մեջ։ Իսկ արևնագրնա մի քիչ ավելի էսել ստեղի Հայաստանի մեջ ինչ-որսի ցուցադրություններ ենք ուզում անենք, որպեսզի ֆիլմը կարողանանք շատ տարածել։ Platform Dog-ը նախաձեռնությունը, որը միտված է հայկական վավերագրական ֆիլմերի հանրայնացման եւ դիստրիբյուցիայի համար, ու Սարինի հետ համատեղ փորձելու ենք այս տարվա ընթացքում լիքը ցուցադրություններ անենք մարզերում, Երևանում եւ հատուկ քննարկումներ անենք մարդկանց հետ հասկանալու համար մի քանի կնշրոտ խնդիրներ, որ մեր ներսում կա, բայց երբեմն այդ առիթն է պետք, որ ստեղծես, որ մարդիկ գան, բացվեն, խոսեն ու իրենց
հուզող կամ այդ ցավոտ խնդիրները, որ ոչ մի տեղ, ոչ մի ձև չեն կարողանում արտահայտեն, հանկարծ հնարավորություն լինի իրենք այդ մասին խոսեն։ Իսկ առաջիկայում, քանի որ Սարինը էստեղ է, փառատոնի համար եկել էր ու ի սկզբանե պլանավորել էինք, որ մի քիչ երկարամնալու, լինելու է ցուցադրություն Արեկացի արվեստի միությունում վաղը երեկոյան, հուլիսի 26-ին, մուտքը ազատ, նենց որ եթե մարդիկ ուզում են, կարան գան, տեսնեն ֆիլմը, շփվեն իրենց հետ եւ մյուս հերոսներից էլ կլինեն։ Եվ լինելու է ցուցադրություն Գյումրիում եւ Գորիսում, հուլիսի 31-ին Գյումրիում ժամը 5-ին եւ օգոստոսի 6-ին Գորիսում էլի ժամը 5-ին։ Էլի մուտքը ազատ է, Impact Hub-ի Գորիսի եւ Գյումրիի մասնաճյուղերի հետ է համատեղ արվում ցուցադրությունները։ Իսկ առաջիկա, այսինքն Աշունը արդեն ավելի էլի ցուցադրություններ կազմակերպենք, այդ մասին էլի կասենք։ Մինչև Նարեկացու ցուցադրությունը չի եղել բացի Ոսկե Ծիրանից, չէ՞, որովհետեղ Հայաստանում ոչ։ Այո։ Որովհետեւ ինձ հետաքրքիր էր, թե ինչպեսին կլինի արձագանքը հանրության, որքանով ակտիվ կլինեն։ Չգիտեմ, վավերագրական ֆիլմերի ակտիվությունը առհասարակ մեր երկրում ինչքան է հանրության կողմից հետաքրքրությունը։ Վերջերս բավականին, որովհետև արդեն այս վերջին 5-6 տարիների ընթացքում 25-ից ավել լիամետրաժ վավերագրական ֆիլմեր ունենք հայկական, որոնք ամբողջ աշխարհում փառատոններում շրջում են, գալիս են Հայաստան։ Իհարկե, տոկոսային հարաբերությամբ շատ քչերը գիտեն այդ մասին, բայց ամեն օր այդ փոփոխությունը նկատվում է, որովհետև մարդիկ, որ նայում են թեկուզ մի ֆիլմ, տեսնում են ինչ որակյալ ֆիլմեր են, հետաքրքրվում են, որ էլի եւս ֆիլմեր նայեն։ Կարծում եմ, որ շատ լավ նոր ալիքի մեջ ենք, այսպես ասած, զարգացումներ։ Ժամուկես։ Օ՜։ Լիամետրաժ ֆիլմ 86 րոպե։ Ես հիշում եմ, որ 2017 թվականին Թատերական ինստիտուտի մի շարք ուսանողների վավերագրական ֆիլմերի ցուցադրություններ, ես այնքան տպավորված էի, ընտրված էին կոնկրետ անհատներ։ Ամեն մեկի համար ինչ որ մեկը, ում կյանքը նկարվել էր, մի կին, որը օրինակ եկել էր հարս Հայաստան ու շատ խուլ գյուղերից մեկում ապրում էր, նրա պոզիտիվը, նրա դասյարակած երեխան եւ այլն, այսինքն կերպարներ, որոնք ուղղակի ֆենոմեն էին։ Դու նամես ու չես կարողանում հավատալ, որ քո իրականության մեջ քո կողքին ապրում են այդ տեսակ մարդիկ, եւ ինձ համար ինչներ, բայց ավելի հետաքրքրական, որ ուսանողները կարողացել էին գտնել ու կարողացել էին այդ տեսակ ներկայացնել այդ մարդկանց։ Այսինքն ստեղծել մի իրականություն, որտեղ դու նայում ես այդ մարդուն ու քեզ թվում է, թե ամբողջ աշխարհն ամփոփվում է հենց այդ մարդու իրականության մեջ։ Այսինքն ուսանողը պիտի կարողանա, դժվար գործ է, դու դեռ սովորելու process-ի մեջ ես, պրոֆեսիոնալ չես, մեծ ճանապարհ չես անցել, բայց դու կարող ես մի անհատի շուրջ ձևավորել նման իրականություն։ Ես մոտավորապես 7-8 ֆիլմ եմ նայել, որոնցից շատերին էլ անգամ ճանաչում եմ ուսանողներին, մեկը մեկից տպավորիչ էին ինձ համար։ Նրանց հետո արդեն չեմ ունեցել տեսնելու, Ոսկե Ծիրանին էլ արդեն չունեցանք գալու ու ներկա լինելու ֆիլմերը դիտելու։ Հիմա լավ հնարավորություն է 26-ին գոնեթե հասցնեն գանք Նարեկացի։ Ինձ թվում է վրեժի երկրպագունները այնտեղ ներկա կլինեն։ Վրեժ, հետաքրքիր է, ընկերները Ոսկե Ծիրանի ժամանակ տեսան այս ֆիլմը։ Հա, մեր դասարանից մարդիկ կային, որ եկել էին, նայում էին։ Մանկավարժներից։ Մանկավարժներից էլ կային, Գյուղի դպրոցից, այստեղ որ դպրոցում սովորում էին, այնտեղից էլ ուսուցիչներ եկան։ Ցավացին, որ լավ էր, քեզ ավելի լավ ծանոթացանք։ Հա։ Բացահայտեցին քեզ, էլի։ Չէ, ինձ թվում է ոնց մտածում դու պիտի դերասան դառնաս։ Հա, հետաքրքիր կերպար։ Փորձը կա, արտաքին գեղեցկությունը կա։ Ռեժիսորը կա։ Հա, ռեժիսորը կա։ Էլին, էլին չես ուզում, ասում ես տեսակ հաջողություն էլ երբ է լինում։ Բայց ինչ կուզենայիր դառնալ, այ մինչև այդ ինչ էիր մտածում։ Մինչև այդ կինոյի մեջ էի ասել, ուզում էի ատամնաբույժ դառնալ, ավելի ճիշտ ուզում եմ դառնամ, հիմա ձգտում եմ դրան, պարապմունքներ եմ տանում, որպեսզի սովորեմ եւ ընդունեմ։ Բայց Հայաստանից չես ուզում, չէ՞, մեկնել։ Չէ։ Հաստատ։ Հա, ճիշտ է, Ղարաբաղը չի, բայց այս էլ է մերը։ Բայց Արցախը կարող է հետ ենք վերցնում, դու տենց մեզ մի աչքով մի նայիր։ Ինչ է նշանակում կարող է։ Ահա, լավ, ներողություն արտահայտությանս, այո։ Հիմա դու կարող ես այդ ժամանակ մի քիչ ավելի մեծ լինես, բայց դու չես հավատում դրան։ Հավատում եմ։ Ինչ որ տեսակ չեմ ուզում հավատալ մեծ է, հա։ Հա։ Քույր եղբայր ունես։ Ունեմ, մի հատ եղբայր ունեմ, մի հատ քույր։ Մեծ են քեզնից։ Չէ, փոքր են։ Փոքր են ավելի։ Վստահ եմ իրենք ֆիլմում երևի թե իրենց արկայությունը կա, չէ՞։ Հա։ Ինչ մաս են կազմում։ Հա։
Դու ես այն վայրենի եղբայրներից, որ հենց քրոջը նեղացնում են, պիտի բոլորին ծեծել։ Ամենահստակ։ Ես շատ սիրում եմ, որ հենց ընկերացան են տալիս։ Այո, որովհետև քրոջը նեղացնելու դեպքում առնվազն պետք է ծեծել, ուրիշ տարբերակ չկա։ Մենք իհարկե բռնությանը դեմ ենք, բայց դա բռնություն չի։ Դա բռնություն չի, դա ճիշտ դատարակություն է դիմացինին։ Մենք շատ ուրախ ենք ճանոթանալ քեզ հետ եւ քո հուզմունքն էլ ենք հասկանում իհարկե։ Չխոսենք այն մասին, թե մենք ինչ կարող էինք անել կամ ինչպես էինք փորձում ձեր կողքին լինել, որովհետեւ իրականում ամեն մեկս էլ մեր անզորությունը զգում էր այդ իրականության մեջ, բայց հետաքրքիր է, որ մենք ունենք հիմա շատ մտերիմներ, արդեն ընկերներ, աշխատակիցներ Արցախից, որոնց հետ խոսում ենք, իրենք բոլոր տարբեր տարիքի ներկայացուցիչներ են, այս հեռուստաընկերությունում էլ կան աշխատակիցներ արցախցի, մենք բոլորի տպավորություններով միշտ այնպես լցվում ենք ու հասկանում ենք, թե որքան ծանր է եղել իրենց համար։ Հետո երբ որ մենք ենք մեր ընկերներով խոսում, ասում ենք, դուք հասկանում եք, մենք թվում է, թե չենք կարող այդքան ուժեղ լինել ու դիմանալ այդ իրականությանս կն տեղից, տնից, մանկությունից, հայրենիքից միանգամից զրկվելու, բայց թե ինչ պատվով են իրենք կարողանում դա հաղթահարել, չգիտեմ, մենք կկարողանայինք, թե չէ։ Ասում են, մարդը ամեն ինչին հարմարվում է, իրականում չկա տենց մի իրականություն, որ մարդ չկարողանա տակից դուրս գալ, բայց շատ հաճախ մենք մեզ ճանաչելով ընկերներով ասում ենք, որ երևի մենք չկարողանայինք այդքան ուժեղ գտնվել ու տենց պատվով հաղթահարել, ոնց որ իրենք, որովհետև պրոցեսը շատ երկար տևեց, շատ դժվարություններ հատեցին, այնպես չէր էլի, որ լավ, շատ արագ դա եղավ, չհասկացանք։ Էլ բլոկադ, դու բլոկադայի ժամանակ այնտեղ էիր։ Ինչ էիր անում։ Բլոկադայի ժամանակ դե ճանապարհները փակ էր, դե մթերք չէր գալիս, ավելի շատ անում էինք, ուտում էինք այն, ինչ գյուղից, գյուղում կարում էր աճել, էլի։ Բանջարեղեն։ Բանջարեղեն, տնական կենդանիներից, բան տենց։ Ուհ։ Իսկ որ գյուղում ես ու։ Մենք Մարտակերտի շրջան գյուղ Ծաղկաշինից։ Բայց սոված մնում էինք։ Չէ, որ ասեմ, սոված ենք չէ։ Քաղաքում ավելի դժվար էր, բայց։ Ուհ։ Որովհետև չէին աճել իրենք։ Հա։ Դե ճիշտ են ասում էլի, որ դժվար ժամանակներում գյուղացին միևնույնն է ավելի լավ է ապրելու, քան քաղաքացին, այսպես ասած։ Բայց հետաքրքիր է, վրեժ, դե տանը երևի տարբեր թեմաներ էին քննարկվում, չէ՞, ծնողները ավելի անհանգիստ, հատկապես ձեզ համար, որովհետև ծնողը միշտ մտածում է երեխայի մասին։ Որն էր ամենամեծ անհանգստությունը ծնողների։ Ամենամեծ անհանգստությունը կռվից առաջ, որ այդ սահմանի երկայնության բերել արդեն ուժերը տեղակայել էին, պապային գիշերը խոսում էին, ես այտենց իմացա, որ իրավիճակը լավ չի, ու սկսեցինք այտենց անհանգստանալ արդեն։ Ու հետո երբ եք արդեն դուրս եկել գյուղից։ Գյուղից ամսի 20-19-ին, որ կռիվը սկսել էր, 20-ի գիշեր 3-ին դուրս ենք եկել։ Գյուղից դուրս ենք եկել, հետո գնացել էինք Ստեփանակերտի օդանավակայանը, այնտեղ մնացել էինք մի 5 օր։ Հետո ամսի 26-ին թե 27-ին արդեն Երևան էինք։ Որտեղ էիք մնում այդ 5 օրը։ 5 օրը դրսում ավտոմեքենայի մեջ քնում էինք, հա։ Ես առաջարկում եմ այսքան շատ տխուր թեմաներից չխոսանք, վրեժ, հավանած աղջիկ ունես։ Դե լավ, փոքր է, վրեժ, որ դպրոցում ես սովորում։ Ոչ փոքր է։ 75, ճիշտ ասած, հա։ Ասում ինքը գիտի այդ մասին, բայց։ Հա։ Ահա, այդ արդեն լավ է։ Դա տարիքան տղա, ի՞նչ է նշանակում փոքր է։ Որտեղ է 75 դպրոցը։ Շենգավիթ։ Շենգավիթ։ Դեր դասարանից է։ Չէ, Զուգահեռից։ Զուգահեռից։ Կարքին տղա է, էլի, այդ ամեն ինչ է։ Դե, այդ մեկը չէ։ Դե, եթերում ես ասեմ։ Եթերից հետո կասես։ Հետո կասեմ։ Կամ առհասարակ դու ինչի պիտի ասես։ Չէ, բայց հավանած աղջիկ ուներ։ Գիտես ինչն էր լավը, որ աղջիկը գիտի, հա, այսինքն չի, որ ինքը հավանում է ու վերջ, աղջիկը գիտի այդ մասին։ Պետք է տեղակ պահել անպայման։ Գիտի։ Ես ցում աղջիկն էլ հավանում։ Իսկ ի՞նչն ես հավանում աղջիկների մեջ։ Կարևորը խափող չլինի։ Շատ ակնհայտ։ Ազնվությունը։ Հա։ Իսկ այնպես երկար մազեր է սիրում, թե չգիտեմ, օրինակ պարուհի աղջիկներ է սիրում։ Այնպես շատ արտաքինը կա նշանակություն չունի։ Չեմ ասում շատ գեշեր լինի, բայց վրեժ դու հաստատ 15 տարեկան ես, կարող խափում ես մեզ։ Չէ, չէ, հաստատ չի։ Ո՞վ ավելի մեծ ես չես ասում։ Չէ, ոչ խափող աղջիկներին ասիրում, ոչ էլ սիրում ես ըտել։ Հա։
Վրեջ, մենք շատ ուրախ ենք, որ ծանոթացել ենք քեզ հետ, հուսանք դու մեզ կհամարես քո ընկերներից մեկը, չնայած որ մենք ծեր ենք արդեն ահագին, բայց դե։ Ես դեռ մի տարի ունեմ։ Մի տարի կարող ես ընկերություն անել դեռ մեզ հետ։ Ուզում ենք, որ իրականում բոլորս էլ այդ ասպես հույսը վերջում է կորում, բայց այդ զգացողությունը ունենք, հա, որ համ ուզում ենք հավատալ, համ մտածում ենք, բայց դա հնարավոր է, թե ոչ։ Բոլորն ենք, այսինքն մենք հայերս այդպես ապրում ենք։ Բայց նաև մի քիչ հետ նայելով մեր անցյալը գալիս ենք նրան, որ մենք բոլոր տարբերակները հնարավոր ունենք եւ կարող ենք կիրառել Արցախը հետ բերելու։ Եվ դրա երևի թե առաջի գործոնը հավատալն է, երբեք հույսը չկորցնելը, որովհետեւ վստահ եմ, որ քո նման տղաները ու հարսարակ մարդիկ, երբ բանը հասնի այդ պայքարին, ամեն ինչով պատրաստ են լինելու։ Կարևորը, որ այդ հույսը չմարի։ Որքան էլ որ մեզ մոտ էլ է շատ հաճախ մարում, մենք փորձում ենք փոխել այդ զգացողությունները։ Մեկ-մեկ որ ասում են, դե նայեք մեր պատմությանը, ասում ենք, այո, ճիշտ է, մենք շատ սխալներ ենք արել, բայց պատմությանը նայեք, տեսեք, ով ենք, ինչ հզորության ենք, այսինքն դա հեչ այդքան հեռու չէ մեզնից։ Մնում է միայն հավատալ ու հուսանք, որ մի օր առիթ կունենանք արդեն քո հաջորդ դերով քեզ այստեղ հյուրընկալելու, տեսնելու մի ուրիշ գեղարվեստական ֆիլմում ինչ հետաքրքիր կերպար ես մարմնավորելու։ Ինչ կասեք, չկան այս մտքեր նկարելու։ Ես հիմա արդեն մեր խոսած ադեն արդեն դուք հասկացաք ինչու ինքն էր ֆիլմին հերոսը, որտեւ արդեն իր դարիքեն մեծ եւ ոչ միան դարիքը մեծ, բայց այո, շատ հասուն է մտածում։ Դե ճարապարով անցնի այդ տեսակ չլինի։ Այո, ճիշտ է։ Բայց չէ, ես կարծեմ բնավորություն է։ Ասի բնավորություն է, ճիշտ է։ Եվ դերասանչուն չէ, ուրեմն ես թեր չեմ գտնալ Երևանը Տերասանչուն ունեն է ինչ կլինի, կգարդեմ շատ ուրիշ։ Վրեջի դեպքում ընդհանրապես պետք է խնդիրը տալ, ասել էս արա, ինքը դերասանություն չի անում, շատ օրգանիկ։ Ես ոմա խնդիրը պետք չի տալ, վրեջին պրոստը պետք է գնալ գաղտնի նկարել։ Ճիշտ էսպես։ Վրեջ, քեզ հաջողություններ ենք մաղթում։ Շատ ճանաչում։ Դրամատրությունը միշտ բարձր, այդ աղջիկն էլ քեզ սիրում է, վրեջ։ Լսիր, ասում եմ, չսիրել հնարավոր չէ այս դեպքում, այս են դեպքերից է, որ ես ինձ թույլ կտամ կասեմ, մեր աղջկա բախտը բերել է։ Չէ՞։ Հա, հա, ասա, մենք քո կողքին ենք, քավոր կնիկը քո կողքին է։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք։ Մենք իսկապես ուզում ենք, որ այս ֆիլմը շատ ավելի երկար ճանապարհ անցնի ու թող իսկապես այս տեսակ ֆիլմերը մի օր բերեն մարդկանց այն գիտակցության, որ աշխարհից ոչինչ չենք տանելու, ուղղակի եկեք առանց Արյունի ապրենք։ Ինչ խեղաթյուրենք մեր երեխաների մանկությունը, որովհետև մենք ինչ, բայց մեր երեխաները իսկապես սկսում են հետո շարունակել ապրել խեղված հոգեբանությամբ, ծանր հիշողություններով ու փորձում են մի բանել դա հաղթահարել, թող ոչ մի երեխա առիթ չունենա դա հաղթահարելու։ Ճիշտ է։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք։